հասենք, Աստծո ժողովրդին։ Բարի եկաք Տերը բաշտելու։ Լավ, ուրեմն սկսենք մեր բաշտամունքը այսօր։ Մեր Աստվածը օրհնելու, փառաբանելու եկանք։ Տերը օրհնի մեզ այսօր էլ իր փառքի համար։ Մենք երկրորդ Գալաթյան նյութն էինք վերցրել և որոշ շաբ խոսելուց հետո դարձանք հայտնության գրքին, հայտնության գրքից սկսեցինք քարոզել։ Բայց դարձյալ մենք պիտի դառնանք ի վերջո երկրորդ Գալաթյան նյութը, որովհետև դա շատ կարևոր նյութ է։ Մենք սիրում ենք Քրիստոսի Գալուստը և աղոթում ենք էլ այդ մասին, որ արի Դեր Իսուս շուտով արի։ Այո, ինքը պիտի գա և մեզ այս չար աշխարհեն, հիմակվա չար աշխարհեն պիտի ազատե։ Երկրորդ Գալուստը ասել ենք, որ մեր երջանիկ հույսն է։ Ավադացյալի հույսը ինչ է։ Երջանիկ հույսը Քրիստոսի Գալուստը։ Եվ այն, որ գալու էր, պիտի գա և պիտի չուշանա։ Եվ արդարը հավատքեն պիտի արդարանա։ Եվ Աստծո խոսքը ասում է, հիմա մեզի մոտ է փրկությունը, քան թե այն ադեմ, որ մենք հավատացինք։ Գիշերը շատ անցած ու ցորեկը մոտեցած է։ Արդարության արեգակը ձագելու մոտ է։ Այնպես որ մենք սպասենք Տերոջը Գալաթյան և այդ ուղղությամբ էլ աղոթենք։ Մի քանի բան էր Քրիստոսի երկրորդ Գալաթյան վերաբերյալ։ Օրինակ, Քրիստոսի երկրորդ Գալաթյան վարդապետությունը իմանալու և չիմանալու մեջ ինչ տարբերություն կա։ Փրկվելու համար որևէ կարևորություն չկա։ Եթե մեկը Քրիստոսի երկրորդ Գալաթյան վարդապետությունը չի լսել, ինքը կարող է փրկվել իմացողի նման։ Շատերը իրենց փրկվելուց առաջ չէին լսել Քրիստոսի երկրորդ Գալաթյան վերաբերյալ։ Ինչպես ես։ Ես երբ որ հավատքի եկա և աբաշխարեցի, իմ ամբողջ աղոթքս Աստծո նկատմամբ եղած իմ սխալներիս համար թողության մասին էր, որ աղոթում էի, որովհետև գիտակցում էի, որ Աստծուն չեմ հավատացել, անարգել եմ և այլն բան։ Ես Քրիստոսի երկրորդ Գալաթյան մասին լուրջ ունեի, մինչև որ ամիսներ հետո, երբ կարդացի և եկա, ասենք, երբ որ Մատթեոսի 24-րդ գլուխը, տեսա, այնտեղ Քրիստոս նորից պիտի գա։ Ինքան ուրախացա, չեք պատկերացնի, ինքան ուրախացա, ոտքերը սկարծեց, գետնից կդրվեց։ Եվ շատ ուրախացա ես, և մինչև այսօր սիրում եմ Իսուսի երկրորդ Գալուստը։ Ուրեմն մի մեղավոր կարող է փրկվել, ոչ թե որ ինքը պիտի հավատա Իսուսի երկրորդ Գալաթյան, այլ որ ինքը, որ արդեն Քրիստոս եկել է և իր մեղքերի համար էլ քավություն է արել, անկախ նրանից, թե ինքը Գալաթյան վարդապետությունը կամ գիտությունը ունի, թե չէ։ Ուրեմն տարբերություն չկա փրկվելու զողի համար։ Բայց արդեն փրկված մեկը նրա համար շատ տարբերություն կա։ Քրիստոսի երկրորդ Գալուստը իմանալը կամ չիմանալը, թե Քրիստոս ինչու եկավ և ինչպես պիտի գա, երբ պիտի գա և այլն։
շատ կարևոր է իմանալը Փարգված մեկի համար։ Որտեղ մարդիկ կան ամենևին լուրջ ունեն Քրիստոսի գալստյան վերաբերյալ, կամ էլ ասվում է, որ Քրիստոս նորից պիտի գա, ինքը անդարբեր է, անդարբեր է, չի էլ սպասում Քրիստոսի երկրորդ գալուստը, չի էլ սպասում։ Եվ ինչպես ասում ենք, հետ հազարամյա հավատացողները չեն սպասում Քրիստոսի գալստյանը, նրանք չեն հավատում, որ Քրիստոս երկրի վրա մի թագավորություն պիտի հիմնի, ասում են Իսուս, երբ ուզում է թող գա, 1000 տարի հետո կգա, 10000 տարի հետո կգա, նրանք սպասում են, երբ որ իրենց մահը գա, և մի օր իրենք պիտի ներգայանան մեծ ճերմակ աթոռի առջև, նույնիսկ իրենց փրկված լինելն էլ իրենց համար վստահելի չի, իրենք չգիտեն, ասում են գերտանք կիմանանք, մենք այդպես պիտի լինենք, իհարկե ոչ, իհարկե ոչ, Քրիստոս պիտի գա, պիտի գա, և իր երկրավոր թագավորությունը պիտի հաստատի երկրի վրա, և սա իմանալը շատ կարևոր է, մենք մեծ տեղ ենք տալիս Քրիստոսի երկրորդ գալստյան։ Փրկությունը խոսվել է Սուրբ Գրքում ժամանակի երեք վերաբերությամբ։ Առաջինը, փրկություն կա գադարված և վերջացած անցյալի մեջ։ Ուրեմն փրկություն կա, որ արդեն գադարվել է, երբ որ մենք Քրիստոսի եկանք, մենք փրկվեցինք, մեր անցյալի մեղքերից փրկվեցինք մենք, մեր մեջ եղած աթամական մեղքերից, մեր վրա եղած աթամական մեղքերից մենք մեկ անգամ ընդմիշտ փրկվեցինք, Աստված երբեք անցյալի մեր մեղքերը մի չի հիշի, եթե Սատանան հանկարծ ասի, որ դու գհիշես, ես ինչ մարդ էր, ես էսպես էի իրանում, այնպես էի իրանում, և այլն, մենք պիտի մերժենք տա, այդ մեղքերը մեր վրայից գնաց մեկ անգամ ընդմիշտ, երբ որ մենք Քրիստոսի եկանք։ Երկրորդը, փրկություն կա, որ ամեն օր գադարվում է ներգայի մեջ, փրկություն կա, որ գադարվում է ներգայի մեջ, այսինքն մենք օրը-օր Քրիստոսի գալուց հետո մեր մեջ եղող վատ ունագություններից ազատագրվում ենք, և դրա համար ասված Սուրբ Հոգին տվավ մեզի, ներաբնակ Սուրբ Հոգին, և առաքելական գրությունները ունենք, Սուրբ Գիրքը ունենք մենք, մի խոսքով Պետրոս Առաքյալ ասում է ասված պաշտության վերաբերյալ, մենք ամեն բաները մեզի դրված են, և Հրոմեացի Սրտի մեջ ասում է, մենք ըստ արժանավույն չգիտենք ինչպես պետք է աղոթենք, բայց Սուրբ Հոգին մեզի օգնության կհասնի, ուրեմն Սուրբ Հոգին օգնության է հասնում, մեզի համար այդ հին ունագություններից ազատվելու համար ամեն բան դրված է, ամեն բան, որտեղ մենք, եվ որ Հիսուսի եկանք, մենք փրկվեցինք անցյալի մեղքերից, և ոմանք առանց հաջորդը մտածելու, ասում են, ես մեղքերից փրկված եմ, փրկված եմ, փրկված եմ, և փրկված եմ, երգում են այդպես, բայց փրկվելով էլ հանդերձ շատ սխալներ են անում։ Այո, մենք անցյալինը փրկվեցինք, բայց ներգայինը գա, չէ, մենք փրկված լինելով մեր մեղքերը փրկվեց, մեր չար ունագություններից մեղքի հանդեպ եղած մեր ունագությունների չազատվեցինք մենք, դեր մեր մեջ հին մարդը մնում է, և ոմանք կարծում են, որ հին մարդը մերավ, կարծում են, որ հին մարդը ելավ իրենց մեջից գնաց, ուր ելավ գնաց, հին մարդը, այո, ելավ, բայց դա Քրիստոսի մեջ եղավ, Քրիստոսի խաչելությամբ կադարվեց, մեր մեջ դեր ընթացք է, որ պիտի կադարվի, մենք մեր անցյալի մեղքերը
պիտի աշխատենք, որ չանենք եւ ներգայի մեղքերն էլ, որ դեր ունենք մենք, ավակային պիտի չանենք։ Մենք կամաց-կամաց պիտի ազատագրվենք։ Մենք չենք կարող այդ ուղղությամբ մեր ձեռքերը ձալել ու նստել։ Հիսուս երբ ուզում է թողնել, ասելով չի լինի։ Հիսուս մեզի ժամանակ է տվել, Աստված մեզի ժամանակ է տվել, որպեսզի մենք այդ ժամանակի ընթացքում մենք ձեռքներս ցալած չնստենք, աշխատենք մեր մեջ եղած Աստծո անհաջելի բաներից ազատագրվել։ Դա հենց այնպես մեկի չի լինում։ Դա ժամանակ պետք է, նվիրում պետք է, ուշադրություն դարձնել պետք է, աղոթել պետք է, որպեսզի հոգիի զորությունով այդ բոլոր բաները լինի, որ եթե մենք անամբեր ենք, եթե մենք գիտեք ամենը դել, մարմինի գործերը, մեր մեջ դեր բամբասանք կա, անամբերություն կա, դեր վատ վերաբերմունք կա, իրար չհավնել, չսիրել եւ այլն, դեր այդպիսի բաներ կան փրկված հավատացյալների մեջ։ Մենք պետք է որ աշխատենք այդ բաներից ձերբազատվել։ Մենք որոշ ժամանակ պիտի տանք, մենք պիտի նվիրվենք այդ բանին, մենք ջանք պիտի անենք, հեշտությամբ չի լինում այդ բաները, պայքար կա։ Եվ առաքյալ ասում է, բարի պատերազմը պատերազմեցի, հավատքը պահեցի, ընթացքը գադարեցի, ուրեմն գործ կա անելիք, ուրեմն փրկություն կա, որ պիտի գադարվի ներգայիս հիմա, անցյալին է եղավ, հիմա ներգայինը։ Մենք ինչքան առաջ դիմեցինք, դա մեր օգուտն է։ Եվ գիտեք, Աստծո մոտ շատ հաջելի է, շատ ընդունելի է, որ գուզե թե ամեն մարդիկ ճշմարտությանը գան ու փրկվեն, բայց ավելին Աստված ուզում է, որ այդ առաջվա մեղքերից փրկվելուց հետո մենք սրբության կյանքին էլ հետևող լինենք, որովհետև Աստված մեզնից յուրաքանչյուրին կանչել է մի նպատակի համար։ Միայն քո փրկությունը չէ, դու ուրիշ բանի համար ես կանչված։ Այ մեր նախնիկ եկեղեցի հայրեր ասում էին, որ երբ որ սադրաները ապաստանեցին չարերեշտակները և ընկան Աստծո պարկից, հիմա Աստված նրանց տեղը լրացնելու համար մարդկանցից պիտի վերցնի։ Այդպես էին ասում։ Մենք մասնավոր կանչված ենք մի բանի համար և մենք չենք կարող անդարբեր մնալ այդ տեսակետով էլ։ Մենք պիտի ճանանք եկեղեցիի մեջ խաղաղություն պահել, իրարի հետ սիրով վարվել, որտև եկեղեցիի մեջ կան որ առաջ դիմաց հավատացյալներ կան, կան որ ավելի դգարները կան, բայց ինչպես գրված է, պետք չէ որ ասում է, մենք անարգենք մեկը, որտև դգարներուն հետ պետք է որ մենք այնպես վարվենք, որ ասենք թե չպետք է նրանց անարգենք, պետք է մեզի որ կարող ենք դգարներուն դգարությունը վերցնել և ոչ միայն մեր անձին հաջո լինել։ Ուրեմն այդպիսի գրություններ կան առաքելական թղթերի մեջ, մենք պետք է որ շատ ուշադրություն դարձնենք այդ բաներին։ Ես ճիշտ հաջող չեմ խոսում այդ նյութերի շուրջ, որտեղ ժամանակի ընթացքում շատ խոսել ենք այդ մասին, բայց աշխատում եմ ավելի վարտապետական բաներ խոսել, որպեսզի մենք ավելի հաստատված լինենք այդ բաների մեջ։ Բայց ուզում եմ ասել, որ մենք պետք է որ այդ բաներին էլ ուշադրություն դարձնենք։ Ուրեմն երրորդը փրկություն կա, գալիք, գալիք փրկություն կա, որին սպասում ենք ապագային։ Ուրեմն փրկություն կա, որ անցյալ էր, փրկություն կա, որ ներկա է, պետք է փրկվենք, և փրկություն կա, որ ապագային պիտի լինի։ Եվ ինչպես Հռոմեացի ստեղծի մեջ գրված է, որ բոլոր ստեղծվածները ինչ են անում, հառաչում են։
աստծո որդիների փառավոր ազատության են սպասում, որտեղ բոլոր դիեզերքը հարաճում է, աղ է քաշում, ուզում է, որ ազատվի, եւ նրանք աստծո որդիներին փառավոր ազատության են սպասում, եւ առաքյալ ասում է, մենք էլ որ հոգի առաջի բդուղ ունենք, մենք մեր անձերի մեջ հարաճում ենք որդեգրության, ինչ է որդեգրությունը, մեր մարմինների ազատության, մենք դրան ենք սպասում։ Լավ, հիմա բայկարեցինք, մեր հին ունակություններից ազատվեցինք, լավ հավատացյալ դարձանք, սուրբ հավատացյալ դարձանք, աստծո շնորհքովը շատ լավ է, բայց իմ մարմինս հիվանդանում է դեր, ինձ գերեզմանն է սպասում, որտերը պիտի ուդեն, ապականությունն է սպասում, ես դրանցից, մենք դրանցից ազատվելու պետքություն ունենք, դա էլ ավակային պիտի լինի, մենք սպասում ենք մեր մարմինների ազատագրման, հոգեղեն մարմինին ենք սպասում, որտեղ որ այլևս ապականություն պիտի չլինի, ուր է ով մահ քո հայտոցը, ուր է ով գերեզման քո ախտությունը, մահվան հայտոցը մեղքն է և մեղքին օրենքը ինչ-որ է, ուրեմն մենք դրան ենք սպասում։ Ես ուրիշ ձևի ասեցի, այնինչ որ միշտ ասում էի, չէ, մենք փրկված ենք, մենք փրկվում ենք, մենք պիտի փրկվենք, մենք փրկված ենք անցյալի մեղքերից, մենք փրկվում ենք օրեոր, ամեն օր Սուրբ Հոգիի օգնությամբ և բաշտամունքի գալով, գարտալով, հետևելով, ջանքանելով, և մենք պիտի փրկվենք, ուրեմն մենք ինչին ենք սպասում, մեր մարմինների ազատագրման ենք սպասում, մարդիկ չեն սպասում, սպասում է մինչև մեռնեն, գնան, մի ժամ առաջ թող Հիսուս կա, և մենք հափշտակվենք, թող մեռածները հարություն առնեն, կենդանի եղողները մեկ ագնթարտի մեջ կփոխվեն նրանք, փառավորյալ մարմնի, և մենք գերեզմանից կազատագրվենք։ Ուրեմն սպասելը լավ բան է, և ավադացյալը անհրաժեշտ է, որ այս բաները իմանա, եթե չի իմանա, չի կարող ինքը ազատվել, որպեսզի ինքը ուրախությամբ ինչ անի, սպասի, ընդունելու համար իր հավատքի վախճանը, Պետրոս առաքյալը ասում է, մեր հավատքի վախճանը ընդունելով, այսինքն մեր հոգիների փրկությունը, վերջնական, ոչ միայն այդ, Պողոս առաքյալը ասում է նաև մեր մարմինների ազատագրմանը, ուրախությամբ հասնենք մեր մարմինների ազատագրմանը, բարձնենք էլի այս մարմինը, երկուս մեկ հիվանդանում է, մեկ էտ սուր դեղով մրսում է, հիվանդանում է, բժիշկի ենք վազվում, դեղ ենք արդում, այս ենք արդում, այն ենք արդում, մի քանի օր առաջ ես էլ հիվանդեի, գիշեր էլի ճնշումը սպարտացավ, և այլ են նստա, դեղ արա, ես արի են արի, բարձվեց, որ մի քիչ մրսել էի, բայց երկինքում մրսել չկա, Փառք Աստծո, վերջնական փրկություն գլնի, և մենք հավիյան այդ փրկված մարմինի մեջ ուրախանանք։ Ուրեմն մենք սպասենք, այս հարցումին որպես պատասխան, Հովաննու առաքյալն է գրում, առաջին թուկտ Հովաննու, երրորդ գլուխ երեք համարի մեջ, ասում է, երբ ինքը գա, իրեն մեզ պիտի լինենք, բասնձի պիտի տեսնենք սանի գա, ինչպես որ է, Հիսուսը ինչպես որ է, և ամեն ով, որ այս հույս ունի, ինքը զինքը գմակրե, Հիսուսին պիտի տեսնենք, դրաբես պիտի լինենք, հավիդյան նրա հետ պիտի մնանք, այս հույսը եթե ունենք, ինքը զինքը գմակրե, ուրիշին չէ, ամեն մարդ ինքը իրեն պիտի մակրի, եթե մենք մեզի մորանանք, կսկսենք ուրիշին մակրելու հետևից լինել, բայց մենք մեզի պիտի մակրենք, մենք մեզի պիտի փորձենք, ինչ բանի մեջ բագասենք,
մենք մեզի փորձենք պիտի եւ մենք մեզի պիտի մաքրենք ինչպես անիգա մաքուր է Երկրորդ Գալաթյան հավատքը ամբողջովին բոլորովին գործնական մի վարտաբեդություն է բարապան չի Սպասել Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց հայտնվեց երևացավ որ մեզ գխրադե ամբարիշտությունը աշխարհային ցանկությունը եւ ինչ որ Աստծո խոսքի համեմատը ուրանանք եւ արդարությունով ու բարեբաշխությունով ապրենք այս աշխարհի մեջ ու սպասենք այն երջանիկ հույսին մեծ Աստծո եւ մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի հարավոր վերադարձին Այս համարների մեջ երեքն էլ գա Աստծո շնորհքը բոլոր մարդկանց երևաց մեր անցյալի մեղքերից ազատվեցինք Երկրորդը որ մեզ գխրադե ամբարիշտությունը աշխարհային ցանկությունները ասին հին ցանկը ուրանանք Դա է երկրորդն է Երրորդը ու սպասենք այսպես սպասենք Վերջնական ազատվելուն։ Ու սպասենք այն երջանիկ հույսին, այսինքն Հիսուս Քրիստոսի փառքով հայտնվելուն։ Այսօրվա ընթերցվածը, որ գարտած եղբայրը, սպասելու անոր որդվույն, որ ինքը մերելներեն արուց, որ մեզ գազադե գալու բարգությունեն։ Ուրեմն հավատացյալը սպասող պետք է լինի։ Մենք պետք է որ համբերենք աստոգամքը անելով, որպեսի խոստումը վայելենք։ Երկրորդ Տիմոթեոս 4-րդ գլուխ 7-ու համարն է, մի քիչ առաջ հիշեցի, որ Բարի բادرազմը բادرազմեցի ասեց Արաքյալը եւ հավատքը բայեցի եւ ընթացքը գադարեցի հիմա ինչ ես ուզում Պողոս Արաքյալ հիմա գագը մնա ինձի արդարության բսակը որ այն օրը դերը ինձի բիլի դա եւ ոչ միայն ինձի հավա բոլոր նրանց էլ որ նրա հայտնվելը ինչ արին սիրեցին նրա հայտնվելը սիրեցին Մենք պիտի սիրենք Հիսուսի հայտնվելը։ Մենք այդ հայտնության համար պիտի սպասենք։ Մենք գործնական հավատացյալներ պիտի լինենք։ Քրիստոս առաջի անգամ մեղքի համար եկավ։ Եբրայցի 9-րդ գլուխ։ Բայց երկրորդ անգամ առանց մեղքի պիտի գա։ Անոնց համար, որ անոր հայտնվելը սիրեցին Ուրեմն այն հավատացնալները, որոնք չեն սպասում, չեն կարող արդուն հոգևոր կյանք ունենալ։ Հնարավոր չի։ Նրանք, որ Քրիստոսի երկրորդ գալստյան չեն սպասում, չեն կարող արդուն հոգևոր կյանք ունենալ։ Ինչպես սկսեցին իրենց կյանքը, Հիսուսի գալուց հետո էլ նույն ձևով կշարունակեն եւ երթան, անելիք չունեն։ Բայց Հիսուս ասեց. Հիսուս ասեց. Իսկ դուք պատրաստ եղեք։ Երբ ասեց, երբ որ դասը գույսերի մասին էր խոսում։ Որոնք հինգը հիմար էին եւ հինգը իմաստուն։ Եվ երբ որ եկավ, Բադրաստ եղողները, սպասողները, լապերները, վար եղողները հարսնիկը մտան ու դուրս փակվեց։ Ու դուրս մնացին նրանք, որ բադրաստ չէին, բադրաստություն չունեին։ Դեր բաց մեզի, ասավ մեկտի գացեք, ես չեմ ճանշար։ Բայց մի բան էլ գա, այն էլ ասեմ, որ Սրանց համար չասվեց, որ
հանեք դուրսի խավարը, հոմ բիդի լալ և ագրաներ գրջտել։ Այդպիսի բան չասեց։ Ուրեմն հետևցնում ենք, որ այս հիմար գույսերը հարսանիքը մտնելուց հետո, եկեղեցին գնալուց հետո, հնարավոր է նեղության շրջանի մեջով անցնել, և նրանք, որ ազգերից, լեզուներից և այլն մեծ բազմություն պրգվել էին, հնարավոր է, որ նրանց խառնվեն, և այդ ձևով նրանք պրգվեն։ Հիմա ես պիտի անդրադառնամ մյուտը, որի մասին մենք խոսել էինք սրանից առաջ, հայտնության գիրքը 8-րդ գլխի վրա էինք մենք, մենք այնտեղ ինչ տեսանք, խոսեցինք, որ հրեշտակ քահանայապետը բուրվարը ուներ, ոսկե բուրվարը, և նրան շատ խունգ տրվեց, և այդ խունգի հետ միասին սուրպոց աղոտկը և սուրպերը աղոտկը էին անում, այդ սուրպերը եկեղեցիի սուրպերը չէին, նեղության շրջանի սուրպերն էին, թե հրյաներ, թե հետանոսները, նրանք աղոտում էին, ինչ էին աղոտում, մեր արյան վրեժը երբ չես առներ, որդև Աստծո խոսքի համար հալածվել սպանվել էին, և խնգարգվում էր, և այդ խունգի ձուխի է դիպրևտեն, նրանց աղոտկը ներգայացվեց Աստծո առջև, և ասված որպես հադուցում, սեղանի գրագից տրվեց խնգամանի մեջ, և երգերի վրա թափվեց, դա եղավ նրանց աղոտքի պատասխանը։ Հետևանքը ինչ եղավ, հրեշտակները, որոնք կանգնած պատրաստվում էին հնչեցնելու, առաջինը հնչեցրեց և եղավ գարգուտ, գրակ, արյունով խառնված, երգերի վրա ձգվեց և այլն։ Երկրորդը հնչեցրեց, երկրորդ փողը, և որպես թե մեծ լերմը գրագով բորբոքված, ձողը ձգվեցավ, և ծովի երրորդ մասը արյուն եղավ, շնչավոր գենթարները բոլորը մեռան, և նավերի երրորդ մասը գործվեցավ, և ասում է ձովը, սա հավանաբար միջերկրական ձովն է, որտեղ որ նաև ների դաշնակից զորքը նավերով հավաքվել էին այնտեղ, որպեսզի Իսրայելը գործանեն, նավերի երրորդ մասը գործանվեց և խորդակվեց. Եվ երրորդ հրեշտակը փողը հնչեցրեց, երկինքի մեծ մի աստղ ընկավ, ղամբարի պես բորբոքված, գետերի ջուրերի վրա, և այդ աստղի անունը Օշին դրեր, և դարը եղավ, և մարդիկ ջրերից, դարը ջրերից մահացան։ Չորրորդ հրեշտակը փողը հնչեցրեց, արևի երրորդ մասը զարգվեց, ասում է, լուսինը և աստղերը, այնպես որ նրանց երրորդ մասը խավարի ու լույս չդա, նույնպես էլ գիշերվան։ Ուրեմն այս նյութ սրանց մասին չեմ ուզում երկարաբարակ ժամանակ կորցնել ես, տեսանք այդ հարվածները եղան, և նայեցա երկինքի մեջ թրչող մի հրեշտակ, և մեծ ձայնով աղաղակում էր, վայ, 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 երկրի վրա բնակողներին, այն մնացած փողերի, այն երեք մնացած փողերին, որոնք հրեշտակները պիտի հնչեցնեն։ Ուրեմ և 5-րդ հրեշտակը, երբ որ փողը հնչեցրեց, 9-րդ կլուխը նեսա գրված, այնտեղ ինչ ենք տեսնում ենք, որոշ բաներ այդտեղի մասին խոսեմ։ Եվ 5-րդ հրեշտակը փողը հնչեցրեց ու տեսա, որ երկինքեն աստղ մեին գավ երկրի վրա, և անդունդի գուբի բանալին անոր դրվեցավ, ու անդունդին գուբը բացավ, ու այն գուբեն ձուղ կել էր, մեծ հնոցի մզուխի բեզ, ու խավարեցավ արևը ու ոտը գուբի ձուխեն։ Եվ ձուխեն մարախներ կել էին երկրի վրա, ու անոնց զորություն դրվեցավ երկրի գարիչներում ունեցած զորությանը բեզ, և անոնց ասվեցավ, որ վնաս չվնասեն երկրի խոտին, ոչ էլ գանաչեղեն իմը և ոտ ծարիմը, հապա միայն այն մարդոց, որոնք իրեն ճագատներում վրա Աստծո գնիկը չունեին։ Եվ անոնց հրաման դրվեցա, որ չսպանեն զանոնք, հապա չարչարեն զանոնք 5 ամիս։ Ու անոնց տրված չարչարանքը գարիջի տված չարչարանքի պես էր, երբ մարդը գզարնե։ Եվ այն օրը մարդիկ
մահը պիտի փնտրեն ու պիտի չգտնեն եւ պիտի ուզեն մեռնել ու մահը անոնցմե պիտի փախչի եւ մարախներուն նմանությունը բադերազմի պատրաստված երու մեզ ու անոնց գլուխներուն վրա ոսկեղեն բսակներու մեզ եւ անոնց երեսները մարդու երեսներու մեզ էին ու անոնք մազեր ունեին գիներու մեզ ու անոնց ագրաները արյուծներու ագրաներու մեզ էին Եվ զրահներ ունեին երկաթե զրահներու մեզ ու անոնց թևերուն ձայնը բադերազմի վազող շատ ձիեր լծված կարկերու ձայնին մեզ էր Եվ գարիչներուն ման բոչեր ունեին ու բոչերնու վրա խայտոց Եվ իշխանություն ունեին 5 ամիս մարդոց վնասելու Եվ իրենց վրա թակավոր ունեին անդունդի հրեշտակը որուն անունը եպրայերեն աբադոն է Եվ հույն լեզվով գսվի Ապոլյոն։ Մեկ վայը անցավ, ասկե եդև, ահա երկու վայ երալ գուկան։ Ուրեմն սա 5-րդ փողն էր, որ հրեշտակը հնչեցրեց և ինչ տեղի ունեցան, մեկ է սրանց մասին խոսեմ։ Հինգերորդ փողը հնչեցրեց և գրված է, որ դեսա երկինքեն աստղ մի ինգավ, երկինքեն աստղ մի ինգավ։ Հիմա գարձում եք այս սովորական աստղերից էր վարընգան, իարգե ոչ։ Ամենս էլ գիտենք, որ բնական մի աստղ չի կարող ընգնել, եթե երկերի վրա ընգնի, արևից մի 100 անգամ ավելի մեծ աստղեր կան, ամեն բան կգործանվի։ Բայց աստո խոսքի մեջ, հոբ 38-ի մեջ գրված է, որ դու ուր է իր որ, եվ որ աստծո աստխերը պարաբանություն գնեին, աստխերը պարաբանություն գնեին, հասկանում ենք, որ հրեշտակներն են։ Ուրեմն հաջախ 5 դագարանի մեջ գոշված էին հրեշտակները աստխեր։ Եվ հաջախ հրեշտակները աստղի երևույթով կարող են երևալ։ Այդպես եղավ Բեթլեհեմի աստղը։ Եվ մարդիկ հազար ու մի մեկնություններ դվին, մի քանի աստղեր մոլորակներ իրար մոտ եկան, փայլուն երևացին, այսպես եղան, այնպես եղան, ոչ մեկը ճիշտ բացատրություններ չեն դրանք, որովհետև Ոչ մի մոլորակ չի կարող մարդու առջևից գնա եւ մի դան վրա գանգնի եւ ցույց տա որ այնտեղ է Հիսուսը։ Ուրեմն մի հրեշտակ էր, որ աստղի գերբարանք էր արել, ինչպես որ արևելքի մեջ երևացավ, նրանք եկան մինչեւ Երուսաղեմ, հետո մտածում էին ուր պիտի գնան, եւ նույն աստղը դարձյալ երևաց եւ ուրախացան։ Նա գնաց Բեթլեհեմ, ճիշտ մանուկի դանը գտնված տանը վրա գանգնեց այդտեղ։ Ու հետո անհետացավ։ Ուրեմն տեսանք, որ հրեշտակները աստղի գերբարանք կարող են առնել։ Ուրեմն աստղը, որ ընկավ, ինքը մի հրեշտակ էր։ Սրա վրա մեկնություններ կան, կոմենտարիի մեջ շատ բավական նայել եմ ես։ Տեսա, որ երկինքեն աստղ մի ընկավ, այսինքն հրեշտակ մի ընկավ, ասում են դա սատանան է, որտև ինքը երկինքից ընկավ։ Եվ ես այի 14-ի մեջ գրված է, որ ով արդվան ծակող առուսյակ, ինչպես երգինք են վարին գար ու գործանեցար։ Բայց սատանան չի կարող լինել դա։ Այդ աստղը սատանան չի կարող լինել, որովհետև աստված երբեք սատանային չի վստահի բանալին, անդունդի բանալին, որովհետև գրված է, որ Եվ անդունդի գուբին բանալին անոր դրվեցավ։ Ուրեմն մի քիչ սերդողություն եմ արել, որպեսի ավելի բարձաբանեմ, որովհետև ոմանք ասում են, որ սա առուսյակն էր, որ ընկավ, և ոմանք էլ չեն ընդունում, որ առուսյակն է, բայց չեն էլ խորանում, խուսափում են բացատրություններ տալ։ Ես ինչ-որ բրբտել եմ, ես ձեզի ասեմ,
Ուրեմն Եսայի 14-ը, որտեղ որ գրված է, անգլերենը գրված է fallen from the heaven. Այս նույն բարերը եբրայերեն գրված է Napal Samaim. Napal-ը fallen է, ընկած. Մենք ասում ենք ընկած, ընկավ. Երգինքեն աստղմ է ինգավ, ինգավ բարը, ես այդ աստչորսի մեջը գրված է նապալ, երգինք բարը Սամայիմն է, Սամայիմ, որնագի համար ասված սկիզբեն երգինք նույ երգիրը ստեղծեց, երգինքը գրված է Սամայիմ, ստեղծեց բարը Սամայիմ, երգինքը, Սամայիմը վերաբերվում է հոգեղեն աշխարին, երգինքը, մինչև աստո աթորի արջևը։ Եվ ընգավ, երգինքեն ընգավ, ընգավ բարը ձախողել իմաստը ունի, ձախողել։ Սատանան ձախողվեց, ինչ ծրագիր, որ ինքը մտածում էր անել, ֆեյլ եղավ, ձախողեց, չկարողացավ և ընկավ։ Նաև այդ բարը իմաստ ունի, որ ասենք մի թագավոր բալերազմի մեջ էր և 10,000 զորք ուներ և բարդվեց ինքը, ընկավ, ընկավ ինքը, ձախողեց։ Այս գրությունները, որ ասեցինք, ես այդ 14-ներ, որը վերաբերվում էր Սատանային։ Հիմա հայտնության իննը գանք, հայտնության իննը, որտեղ որ հիմա մենք կարդում ենք, ու երգինքեն աստղմ է ինգավ երգրի վրա։ Անգլերենը գրված է fallen from the sky գրված է, from the sky, իսկ բնագիրը, որ հունարենն է, եպրայերեն չէ արդեն, հինգը դագրանը եպրայերեն է, նապալ էր գրված, իսկ հունարենը պիպտոքոտա գրված է, ընգնելը, իսկ երգինքը գրված է ուրանյոս, այնդեղ Սամայի մեր գրված, այստեղ ուրանյոս է գրված, երգինքեն հրեշտակմը ինգավ, այստեղ սկայը գամ ուրանյոսը գամ երգինքը բարի իմաստը ոչ թե հոգեղեն աշխարն է, այլ օդի շրջանը, որտեղ որ թռչունները սավառնում են գամ ամբերից անձրև է գալիս և այլն, այդ շրջանին է վերաբերվում, ուրեմն ելևաբար հասկանում ենք, որ երգինքեն հրեշտակմը ընգավ, դիեզերքի չեր, աստուատորի արջևի չեր, հաբա այս ոտի շրջանից, ոտի մեջ էր, այդ տեղից ընգավ։ Այդ բարի նշանագությունը է դևյալն է, օրինակի համար նույն բարերով է գրված, Իսուս երեսի վրա Գեցեմանիում ընգավ և սկսեց աղոթել, ընգնել, գամ Անանյան բետրոս առաքյալի ոտքերի դակ ընգավ ու մերավ, գամ գրված է ոգոզյա թագավորը վանդակաբադեն վար ընգավ և հիվանդացավ, ուրեմ երգինքը չի, այստեղ իմ ներոտ կլխինը չի վերաբերում երգինքինը, որտեղից որ Սատանան առուսյակը ընգավ, ուրեմ Սատանան չի կարող լինել, անդունդի գուբի բանալին անոր դրվեցավ, ուրեմը Սատանային ասեցինք ասված չի դա, չի վստայի նրան, անդունդի գուբը որդեղ որ ինքը բիրի բանդարգվի բանալին նրան դալ, ուրեմն ում մոտ է այդ անդունդի բանալին, անդունդի բանալին դրվեց
Նախ Քրիստոսի ձեռքում էր ինքը, անդունդի բանալին, որտեղ գարտում ենք հայտնության առաջի գլխի 8 համարի մեջ, եւ որ ինքը մերելներից հարություն առավ, ասավ ես նայեմ, որ մերա եւ ագենտանի եմ, եւ ես ունի մահվան ու դժողքի բանալիները. Դժողքի բանալին, անդունդը, անդունդի բանալին իր ձեռքում է. Եվ դա դրվեց այն հրեշտակին, որը վերևից իջավ։ Դեսա, որ երկինքեն աստղ մեգիշներ, ուրեմն ասեցին երկինքը այնտեղ չի, ուղղակի մեր մտնոլորդի մեջ էր։ Եվ անդունդի, եւ դրվեց նրան։ Բարերին ուշադրություն դալը շատ մեծ կարևորություն ունի։ Եթե մենք բարերին հետևենք, մենք ճիշտ կարող ենք ըմբռնել, եթե ոչ կարող ենք սխալվել։ Մենք ինչ տեսանք, մենք տեսնում ենք, որ Հայտնության 20-րդ գլխի առաջի համարը եւ հրեշտակը տեսա, որ երկինքեն գիչներ ու անդունդի բանալին ինքը ուներ։ Հրեշտակը հատուկ որոշված գրվաճի, որ զորավոր հրեշտակը, Աստծո կողմից հրեշտակը, Հիսուս բանալին նրան տվավ, որպեսզի անդունդի անդունդը բանա եւ սատանան շղթայակապ կաբի այնտեղ։ Ուրեմն հավանաբար այս երկինքին իջնող աստղը կամ հրեշտակը նույն հրեշտակն է, որը բանալին ունի, ինքը հետո սատանային պիտի կաբի եւ 1000 տարի անդունդի մեջ պիտի բայի։ Գործարակելուց 10-րդ գլուխ եւ 44 համարի մեջը այնտեղ այսպես է գրված, այդտեղից մի օրինակ բերեմ ձեզի, Գործարակելուց 10-ը. Երբ որ Պետրոս Արաքելը Կորնելիոսի դանն էր եւ ինքը խոսում էր, ժողովրդին խոսում էր, ու երբ Պետրոս այս խոսքերը գխոսեր, Հոգին Սուրբ իջավ ամենուն վրա։ Հոգին Սուրբ իջավ ամենուն վրա։ Այս իջավ բառը նաև գրված է անգավ։ Նաև նույն գլուխի դասամարը Պետրոս Արաքելը խիստ անօթետաց զլալով ուզեր ճաշնել, ու քանի որ գերագույնի պատրաստություն կտեսնեին, իր վրա մտքի հափշտակությունը եկավ։ Եկավը ինգավ գրված է նաև։ Մտքի հափշտակություն եկավ։ Սուրբ Հոգին ընկավ։ Սուրբ Հոգին ընկավ ամենուն վրա։ Այստեղ ընկավ բառը գրված է «Էպեպեսե» հունարեն, «Էպեսե» է գրված, «Էպեսե» նշանակում է ընկնել, ընկավ։ Ու Սուրբ Հոգին երկինքի չեկավ, Սուրբ Հոգին այնտեղ էր, եւ նրանց վրա իջավ, նրանց վրա ընկավ, «Էպեսե»։ Եվ Հովաննու Առաքյալը Հիսուսի գործքի վրա ընկավ եւ ասավ. «Դեր ով է, որ քեզ բիլի մատնի»։ Ինքը գործքի վրա ընկավ եւ «Էպեսե» ընկավ։ Ուրեմն հրեշտակը, որ եկավ, հերուդեղի չեկավ, ինքը այնտեղ էր։ Եվ ինչ արեց, անդունդի գուբը բացավ։ Անդունդի գուբը
Անդունդի գուբի մասին գարձեն դուք որոշ տեղյակ եք, չէ, մենք պատկերը ունենք դժողքի, անդրշիրիմյան աշխարը, գիտեք, չէ, որը եպրայերեն շեոլն է, այստեղ պատկերի մեծ ցույց ենք տվել քանի անգամ, և հունարեն հադեսն է, մենք ասում ենք սանդարամետ, այսինքն գերեզմանից այն գողմ, անդրշիրիմյան, սապտերենյան, որտեղ որ մարմինը գերեզմանը դրվելուց հետո անձը և հոգին իջնում են այնտեղ։ Անդունդի գուբը այդ տեղ է, այնտեղ տարբեր բաժիններ կա, անդունդի գուբը այնտեղ է։ Այն կոչվում է անհատակ փոս, անհատակ փոս, բարմլես պիտ գրված է, կամ հունարեն ասվում է abyss կամ abuson, անդունդի մեջը, դա այն դեղն է, որտեղ որ սատանան պիտի կապվի հազար տարի, ուրեմն անդունդի գուբը բացավ, անդունդի գուբը բացավ և այնտեղ մարախներ էին դուրս գալիս։ Անդունդի գուբը բացավ և ձուխ ելավ և ձուխեն խավարեցավ երգիրը, արևը խավարեցավ և այլն, ու ձուխեն մարախներ գել էին։ Համար երեկից մինչև դա համարը այդ մարախների նմանությունն են այնտեղ ներգայացված, ես այսօր չեմ խոսի դրանց մասին, շարունակեմ ես, ուրեմն մարախներ գային այդտեղ, մարախների նմանությունը, այնտեղ դևերը բանդարգված էին գուբի մեջը, և նրանք մարախների երբարանքով ելան։ Հիմա երգերի վրա մենք տեսնում ենք մի բան, բանը չենք տեսնում, չէ, սատանայի ռեշտակները գան, սատանան գան, մենք չենք տեսնում, դևերը մենք չենք տեսնում, դևեր գան, որ հիմա գործում են, բայց մեծ մասը բանդարգված են, Նեղուկյան շրջանին մեծ չապով դևեր դուրս պիտի գան և պիտի դիրեն մարդկանց, անդանելի պիտի լինի այդ օրը, որտեղ մարդիկ մահը պիտի փնտրեն և մահը իրենցից պիտի փախչի։ Եվ մենք տեսնում ենք, որ մերնելն էլ նույնիսկ մեր ուզելովը չի, մարդիկ ոչ իրենց ուզելով ծնվում են, ոչ էլ իրենց ուզելով մերնում են։ Անդունդեն մարախներ գել էին, որոնք դևեր էին։ Դևերի մասին Մատթեոս 8:29 նգարտանք, Մատթեոս 8:29-ը, տեսնենք թե ինչ են ասում։ Այդ գերեզմանների մեջ եղած դիվահարը գիտեք, որ շղթայակապ շղթաները գոդրում էր և այլն բան, այնպես որ հնար չէր մարդուն այն ճամփային անցնել։ Եվ աղաղակեցին ուսին, Հիսուս, որդի Աստծո, դու մեզի հետ ինչ բան ունիս, ադենեն առաջ մեզ դանջելու համար ոս եկար։ Դևերը մարդու մեջից խոսում են, նախ ինքը ասում է դերը, անունդ ինչ է, ասում է լեգեոն, քանզի մենք շատ որ ենք, ուրեմ մի լեգեոն կարող է մարդու մեջ մտնել։ Եվ իրենք գիտեն, որ ժամանակեն առաջ մեզ տանջելու եկար, նրանք տանջվելու են, նրանց համար ժամանակ որոշված է, հիմա որոշը մի առ ժամանակ արձակված են, բայց իվերջո նրանք պիտի բանդարգվեն։ Նաև գարտամ Ուգասի, Մարգոսի ավետարանից էլ, Մարգոս 5-րդից էլ գարտամ, և շատ կաղաչեին անոր, որ զիրենք այն երգրեն դուրս չխարգե,
խնդրում էին Հիսուսին, որ այդ երկրից դուրս, այսինքն բանդը չգնան, մնան այնտեղ, որտեղ սիրում էին մարդկանց մարմնի մեջ մտնել, իրենք մարմին չունեն, նույնիսկ նախընտրեցին խոզերի մեջ մտնել. Ղուկաս Սաղեդարյան տեսնենք ինչ է ասում, 8-րդ գլուխն է, Եվ գաղաչեին անոր, որ անդունդը երթալու հրաման չնե իրենց։ Անդունդը երթալու, իվերջո անդունդ պիտի գնան։ Եվ մի մասը անդունդի մեջ են, նրանք դուրս պիտի գան։ Դևերի մասին և հրեշտակների մասին շատ սխալ գաղափար ունեն երբեմն մարդիկ։ Եվ շպոտում են դևերը հրեշտակների հետ։ Բայց մենք պետք է հստակ իմանանք, Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, որ հրեշտակները մարմին ունեն, նրանք հոգեղեն մարմին ունեն, նրանք կարող են ուդել։ Եվ գրված է, մարդիկ հրեշտակների հացը գերան։ Եվ երբ գնացի Սոդոմ Գոմորա բաժելու, այրելու, Ղովդը նրանց ինչ արեց, խնջույք սարկեց և գերան, Աբրահամի շինած շոթերն էլ գերան, նրանք հոգեղեն մարմին ունեն, ինչպես Քրիստոս մերելներից հարություն արավ և մարմնով է, ու մարմնով պիտի գա, բայց դևերը մարմին չունեն, նրանք անմարմին հոգիներ են, նրանք փնտրում են մարմին, որպեսի մեջը մտնեն։ Նրանք մնացել են նախա Ադամյան շրջանից, նրանք մի ժամանակ մարմին են ունեցել, բայց բադժվել են Աստծո կողմից և իրենց մարմինները գործրել են։ Այնպես որ մի մարդու մեջ կարող են տասնյակ դևեր մտնել և ինչպես որ որպես հրյաները օրինակ Հիսուս պատմեց, և որ դևը մարդու մեջից դուրս է գալիս, Եվ գնում է անաբատ տեղեր, անջուր տեղեր է բրդում, և երբ որ հանգիս չի գտնում, ասում է գնամ իմ դեմ բնագարանս, որդեղից որ ելա։ Եվ իրենից մի քանի հատ ավելի չարն էլ արնում է հետը, և գալիս մտնում են այդ մարդու մեջը։ Եվ Հիսուս ասում է, այսպես պիտի լինի այս չարազգին էլ։ Ուրեմն, մեկը մյուսից ավելի չարը գա, և մեկից ավելի էլ կարող են մտնել մեկի մեջ։ Մի մարդու մեջ։ Սրանք են, որ անդունդից պիտի ելեն և մարդկանց մարմինները պիտի դիրեն։ Նրանց վրա թագավոր ունեին անդունդի հրեշտակը։ Անդունդի հրեշտակը, նրա անունը Աբադոն էր, Ապոլյոն էր, կամ հայերեն գործանող գրված է դակը։ Ապոլյոն գամ Աբադոն նշանակմ է գործանող, գորուսիչ։ Անդունդից դուրս պիտի գա, անդունդի հրեշտակն է դա, նրանց թագավորը։ Անդունդից ով դուրս պիտի գա, մենք կարդում ենք Հայտնության 11-րդ գլուխը, 7 համարը։ Երկու վգաները, երբ իրենց վգայությունը գադարեն, այն ադեն անդունդեն ելող գազանը, անոնց հետ պատերազ պիտի ինե ու անոնց պիտի հաղթե։ Անդունդից գազանը պիտի դուրս գա, որ 13-րդ գլխի մեջ գրված է։ Հիմա 17-րդ գլխից էլ գարտամ, 17-ը հայտնություն։ Այն գազանը, որ դեսար, գար ու չգա, անդունդեն ելելու ու գորուստը երթալու վրա է։ Գազանը անդունդից պիտի ելնի։ Ու գորուստը երթալու վրա է, հետո գորուստը պիտի երթա, ես եսի խոսել եմ այդ մասին, չէ։ Հուդան ուր գնաց, ինքը իր դեղը գնաց, գորուստը, որտեղ ինքը գորուստյան որդի էր։ Ուրեմ եվ որ անդունդից դուրս կա այդ հրեշտակը նրանց թագավորը, դա Հուդան պիտի լինի, իր գործը տեսնելուց հետո
ինքը դարձյալ գորուստ է պիտի գնա, որտև արագած և 27-20-ի մեջը գրված է, գորուստը և դժողքը չեն գշտանար, ուրեմն գորուստը և դժողքը նույն դեղն են, ուրեմն գորուստը որտեղից ելավ, կամ գորուստը որտեղ որ հետ պիտի գնա, դա դժողքն է, անդունդը երկրի սրդի մեջը։ Եվ մենք տեսանք վերջում, ինչպես Սատանան պիտի բռնվի Նեղության շրջանի վերջում, և պիտի կապվի անդունդի մեջ 1000 տարի, հետո մի արժամանակ կարճ ժամանակով պիտի արձակվի, ու այս անգամ բռնվելով պիտի գնա դարձյալ շեհոլը դժողքի մեջ, ձձումփով առած կրակելիջը և հավիյան այնտեղ պիտի մնա։ Ուրեմն այս քանը դեր եկամենա հաջորդ տարիտով մի քիչ մարախների մասին էլ կխոսեմ, այսօր այս քանը։ Աստված օրհնի մեզի, մենք այս բաները իմանանք, մենք սպասողներ լինենք, գիշեր ու ցերեկ, չգիտենք երբ կգա, վայ ես ոնց եղավ չասենք, արդուն հոգևոր կյանք ապրենք, դեր օրհնի բոլորդ էլ, ամեն։